Քաղաքական մեկնաբաններից ոմանց գնահատականով Նիկոլ Փաշինյանի կողմից այսօր բարձացված 6 հարցն ու պատասխանը վստահություն են տալիս հավատալու։ Պատերազմող երկրի գերագույն հրամանատարը հաշվում է ինչ է կատարվում։ Գիսում են վարչապետի դիրքորոշումը՝ վերահաստատում։ Ռազմական դիմադրությունից բացի Հայաստանը այս պահին այլ ընտրանք չունի։ Պատերազմը Արարագաւի քարքավիճակի համար է, եւ եթե աջողություններ գրանցենք այս պատերազմում, այդ հարցը կլուծենք։ Անտանուր արմենը ինձ այս միտքն է շերտում վարչապետ Փաշենյանը ավելացնելով՝ պատերազմից խուսափել կնշանակет հանձնել տարածքները համաձայն ներ Ղարաբաղի անորոշ կարգավիճակին անորոշ ժամանակով հետագա կարգավիճակի ճշգրտման մեխանիզմի բացակայության պայմաններում հարցադրումներից երևում է որ Ադրբեջանը թուրքական հարցակման տակ են իրենք ուզում են ոչ միայն հայաթապել Արցախը նաև ուզում են ոչ չթացնել հայոց պետականությունն է Գաղաղական վերլուծաբան գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանը վստահ է պետք է գործել այս ամատեքստում շարունակել բարտադրված ապերազմը զիջումներից չգնալ հաղթել եւ փակել այդ եջը բանակը իր հարցերը կլուցի մեծ ën կորուսները մենք ըստենք ապրում դա հասկանալի է բայց բանակում շատ լավ հասկանում են պետք է հիմա ջարդես որ հետո զոհեր չտաս որ խաղաղությունը կայուն լինի երկարաժամկետ։ Այս հակամարտությունը սկսվել է անվտանգության հարցից եւ կարող է լուծվել միայն անվտանգության տեսանկյունից։ Տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի ղեկավար Ռիչարդ Կիրակոսյանը ուշադրությունը հրավիրում է այն հանգամանքին, որ նոր իրականությունը հայկական կողմը չի ստեղծել։ Everything is on the table. Այս իրականությունում ամեն ինչ ցեղանի վրա է, իրարվում են բոլոր տարբերակները։ Եվ այս ենթատեքստում վարչապետը ճիշտ է, է, այս համատեքստում Լեռնային Ղարաբաղի հարցը դառնում է եւ շատ ավելի բարդ եւ շատ ավելի ծառս, հասկանալի։ Այլևս հարց չէ Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի կազմում կամ ինքնակայության տակ լինելը։ Հիմնականն ոչ նայն է, է ինչը լինելու Լեռնային Ղարաբաղից այն կողմ տարածքների հետ։ Այս հակամարտությունը սկսվել է անվտանգության հարցից եւ կարող է լուծվել միայն անվտանգության տեսակ In terms of security. Կարող են Ղարաբաղի ընդունելի կամ որևէ ցանկավիճակի հասնել բանակցային ճանապարով։ Հարցը բարձրացնում Նիկոլ Փաշենյանը եւ պատասխանում. Ոչ, որովհետեւ դրա վերջին հնարավորությունը սպառվել էր 2011 թվականին กազանում։ Իշեցեն กազանում ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հրաժարվել է ցտորագրել արդեն համաձայնեցված փաստաթուղթը։ Հայկական մեկնաբան Հակոբ Ադալյանն էլ իր հարցն ունի. Ինչի շուրջ բանակցել, եթե այս պատերազմը հայկական կողմը գործունի Թուրքիայի հետ։ Բանակցության առարկա այլևս չեն փողի։ Ռեգիոն բերելով պատերազմ, ռեգիոն բերելով ահաբեկիչներ, որոնք հետո շատ ավելի այն խնդիրներ են առաջացնելու ոչ միայն Հայաստանի եւ Արցախի համար, այլ նաեւ Իրանի, Ռուսաստանի, ընդհանրապես միջազգային անվտանգության համար հարմատապես փոխվել է իրավիճակի բովանդակությունը, խնդրի բովանդակությունը։ Եվ այստեղ է, որ ճանաչումը դարձել է, է միջազգային անհրաժեշտություն։ Իդեպ վերջին օրերին արտասահմանյան լրատվամիջոցների հետ հartsazurisnerum varchapet Pashinyan-ը առաջ է բերում անջատում հանուն ֆրկության թեզը, դիտարկելով այն որպես ռազմական գործողությունների վերջտալու միջոց։ Արցախի անջատում հանուն ֆրկության սկզբունքի միջազգային ճանաչում այլ հնարավորություն չկա։ Հතරակ դեպքում Ադրբեջանի կողմից վերահսկվող տարածքներում հայերը կենթարկվում են էթնիկական զտումների եւ դայն պատճառով որ հայերը վերջին խոչընդոտն են թուրքերի դեպի հյուսիս արևելք եւ դեպի հարավարևելք ընդլայման համար։ Իտալական Corriere della Sera-ին տված հարցազրույցում ասել է հայստանի առաջնորդը՝ ավելի վաղ էր վարչապետը նույն միտքը հայտնել էր ֆրանսիական Libération թերթում։ Մեր զրուցակից քաղաքական վերլուծաբանները հիմնականում կիսվում են այս մտածեցումը փրկել ազգին փրկել ժողովրդին անջատվելու մեխանիզմով դա ինքնորոշման տարբերակներից մեկն է զգուշացնում են որ դա մտնում է եւ մաքի սկզբունքների մեջ եւ ինքնորոշման տարբերակներից մեկն է Թե պետրիչ Ռիչարդ Կիրակոսյանը համոզված չէ թե դիվանագիտորեն ինչ կբերի Ղարաբաղի անկախացումը անջատում հանուն ֆրկության տեսանկյունից այդուանդերս կարծում է որ հիմա դիվանագիտական հաշվարկները հայկական կողմի օգտին են Սա այլևս միայն Կովկասի հարցը չէ այլ միջազգային միջազգային անվտանգության կարևորագույններից մեկն է ավելացնում է բադալյանը ընդգծելով միջազգային հանրությունը ինքնորոշման հարցը այлевս ոչ թե հանուն արդարության պետք է դիտարկի այլ հանուն միջազգային անվտանգության եթե չդիտարկվի այս խնդիրը որպես շղթա եթե միջազգային հանրությունը համարի որ սա հերาวոր Կովկասում մի հերาวոր Արցախում ժողովրդի խնդիր է եւ իրենք այստեղ կարող են կամ պարիտետ ցոհել կամ առնվազն հայտարարություններով աջակցել տա ուռակի հարվածը լինելու հենց իրենց համատաղացումը։ Սեփան Գրիգորյանն էլ վստահ է, Հայաստանը միայնակ չէ։ Միջազգային հารությունը քայլեր ձեռնարկում է, աս նրա մեծեր այստեղ սփյուր կահայության դերը։ Այդուհանդերձ թե ինչքան է աշխարհը մի բան է, ինչ կանի Հայաստանը, այլ քաղական մեկնաբանները հիշեցնում են վարչապետի գերArman վերջին կետը։ Կարող ենք արդյոք հաջողություններ գրանցել patriotism-ում, այո, եթե այդ նպատակի շուրջ կենտրոնանցենք օսկեյ ներուժը եւ անկեղծորեն ու անզնազող կերպով բոլորս լծվենք այդ նպատակին